शेरवानी बना के चाहिए ये का वो तो उसको तगड़ा पास में क्या काम है ये को आका मेरा हाथ पर है ये बुवारे बेच रहे पास वो दीवानदार नॉलेज नाचले नॉलेज मेरा हाथ पर है कि मैं छूने बुमार को अंतान की स्थान में बर्बाद है जो तान से के कौन ताने कापरों में मिश्रण ना कानो बना कारण միջև առայժմ համարելով որ մենք ընտանիքից աշխատող ձեռք ենք մեր նպաստ չենք ստացել ես որ աշխատել եմ այդ ժամանակ որոշակապ գոյությունը պաշտպանել մեր ընտանիքի բայց որ հիվանդեմ չեմ կարողանում հարցել ավիրահատված որ հերաշտացա ոչ կեն ենթաստամուկային դերձը ուրուց քողը քողի մեկնա հերաշտված ինքը հիվանդա տղեսը ծառայելա բանակում անառողջ է անապով ընտանիքին չեմ կարողանում բան գնալ Tornik's edora sovorela hutsain hamasaranum tornus avartela bankitsen koga vertsre vor ira gumar tbelen kor togelen khnutsana masnaktsi varga 250000 e mi 40 mutsatsa chikite metu samanu distansa tishkanaman yekeman gite mes samanerum avelchi imi khntsumem zerekutsana vor kokutsan ta bankin kogum khantselu anan